2012 թվականին Լոնդոնում կայանալիք օլիմպիական խաղերին ընդառաջ Վանաձորում մեկնարկեց օլիմպիական խաղերի բաց առաջնությունը։ Առաջնությունն անցկացվեց 8 մարզաձևերից՝ ազատ ոճի ըմբշամարտ, սեղանի թենիս, ջյուդո, լող, մարմնամարզություն, թեթև ատլետիկա, ծանրամարտ, բռնցքամարտ։ Առաջնությանը մասնակցում էին թվով 130 բռնցքամարտիկներ Վանաձորից, Սպիտակից, Ստեփանավանից, Տաշիրից և Ալավերդուց։ Մարզիկները ներկայացնում էին 12 քաշային կարգեր։ Հուլիսի 8-ին Հայաստան մարզական համալիրում տեղի ունեցավ օլիմպիական խաղերին նվիրված բռնցքամարտի Լոռու մարզի պատանիների առաջնության փակման արարողությունը։ Մարզիկները պարգևատրվեցին մեդալներով և պատվոգրերով։ 4-5 տարի զբաղվում եմ արդեն բռնցքամարտով։ Սիրում եմ այս մրցաձևը, առաջի հաջողությունս էր։ Նույն օրը Սարգիս Ավետյանի անվան օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցում տեղի ունեցավ արդեն ազատ ոճի ըմբշամարտի փակման արարողությունը։ Պատանի 40 ըմբիշներն ընդգրկված էին Վանաձորից, Տաշիրից, Ստեփանավանից, Ալավերդուց, Սպիտակից, Դսեղից։ Մարզիկները ներկայացնում էին 8 քաշային կարգեր, լավագույնները պարգևատրվեցին մեդալներով և պատվոգրերով։ Ես երեխան ծմած աշ մեծ նշանակություն ունի ոգևորում է երեխանցը։ Ամեկը մի հատ միած սխատկա են կրեմ, ուրախանում են իրան ծնողներով։ Սա իրանց հիմա ոգևորություն է, նաման որ մեդալներն էլ տեսնում են, ավել են ոգևորվեմ։ Վատ երեխը չեն, արժանի մենք հետնորդներ ունենք, ինձ թվում է երկու օլիմպիական խաղեր հետո մեր երեխեքը նույնպես կմասնակցեն այդ օլիմպիական խաղերին։ Ինչքան շատ մեր երեխեքը մասնակցեն մրցաշարերը, այնքան շատ փորձեր կունենան և հանրապետության առաջնությանը ավելի լավ կմասնակցեն։ Մրցաշարը անցնում է բարձր մակարդակով և շատ ողջունելի է, որ այսպիսի մրցաշարը կազմակերպվի։ Ցանկալի կլինի, որ սա դառնա ավանդական և յուրաքանչյուր օլիմպիական խաղերից առաջ այսպիսի մրցաշար կազմակերպվի։ Հուլիսի 9-ին Վանաձորի լողի մասնագիտացված մանկապատանեկան մարզադպրոցում տեղի ունեցավ օլիմպիական խաղերին նվիրված լողի բաց առաջնությունը։ Առաջնությանը մասնակցում էին թվով 90 մարզիկներ Վանաձորից, Սպիտակից, Ստեփանավանից։ Լողորդները ելույթ ունեցան 50 մետր ազատ ոճ, 50 մետր թիկնալող, 50 մետր բրազ և 100 մետր կոմպլեքս լողավոճերում։ Կարծում եմ, որ սա ավելի ևս կվոգևորի և կնպաստի մեր Լոռու մարզի սպորտային հաջողությունները առավել ևս ակտիվ անցկացնելու համար։ Ինչպես նշում է Վանաձորի լողի մասնագիտացված մանկապատանեկան մարզադպրոցի տնօրեն Կամո Համբարյանը, Լոռու մարզը միշտ էլ ունեցել է լավագույն մարզիկները, իսկ այս փոքրիկներն ունեն պոտենցիալ դառնալու հայտնի լողորդներ։ Նոր մտած սերունդը ոչ պակաս է քանց նախնիները և ես գիտեմ, որ նրանք հաջողություններ կունենան։ Իսկ փոքրիկ լողորդները գտնում են, որ կարևորը մասնակցությունն է, այլ ոչ թե հաղթանակը։ Ես արդեն 2 տարի է լողով մասնակցում եմ և գրավել եմ անցած տարի 3-րդ տեղը և այսօր գրավեցի 3-րդ տեղը։ Ես մրցաշարին գրավել եմ 3-րդ տեղ։ Մասնակցել եմ 3 մրցումներին, սա 4-րդ մրցումն է, գրավել եմ 3-րդ տեղը։ Ինձ թվում է կարևոր ոչ թե տեղ գրավելն, այլ այն, որ մասնակցել ես։ Օլիմպիական խաղերի բաց առաջնության ավարտը տրվեց ջյուդոյի մրցումներով, այստեղ ևս լավագույն մարզիկներն արժանացան պատվոգրերի և մեդալների։ Արդյունքները գովելի են, արդյունքները մարզիչների և մրցավարների հետ զրուցելով գոհունակություն են հայտնում իրանք, որ կային առաջընթաց կար մարզիկների մոտ։ Այնուհետև ամենակարևոր հարցերից մեկն ասեմ, ես անձամբ բոլոր սպորտաձևերի մեջ նկատեցի, որ մարզիկները մեդալի համար մի հատ յուրահատուկ ձև պայքարում էին և այդ մեդալները անգամ որ տուն գնալուց էին ելնում, մեդալները չէին հանում, իզնեին գցած մեդալներով գնում էին տուն։ Ինչպես նշում է Գևորգ Շահինյանը, սա արդեն կդառնա ավանդական, իսկ հաջորդ տարիներին առաջնությունում կընդգրկվեն նաև խաղային ձևեր։ Տաթևիկ Ղազարյան, Վարդան Մկրտչյան, Միքերուստա ընկերություն։